Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում քրեական օրենսգրքի 279-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով առուցված քրեական գործի շրջանակներում կատարում են քնչական եւ դատավարական այլ գործողություններ Երևան քաղաքի Արինբերդի 4-րդ նրբանցքի տներից մեկում տեղի ունեցած պայթյունի հանգամանքները պարզելու ուղղությամբ Դեպքի արդիվ 2022 թվականի մարտի 21-ին ժամը 08:50-ին ահազանգել է քաղաքացին եւ տեղեկացրել, որ Երևան քաղաքի Արինբերդի 4-րդ նրբանցքի տներից մեկում ժամը 08:20-ի սահմաններում լսվել են պայթյունի ձայներ, այնուհետեւ շենքը փլուզվել է։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ գազի արտահոսքի արդյունքում տեղի ունեցել պայթյուն եւ հիշալ տունը փլուզվել է, ինչի հետևանքով մահացել է նույն տանը վարձակալական հիմունքներով բնակվող 18-ամյա երիտասարդը։ Վերջինս ճանաչվել է տուժող, նշանակվել են անհրաժեշտ փորձաքննություններ, նախաքննությունը շարունակվում է։